պետք է ասել, որ մենք շատ արդյունավետ իշխանություն ենք, որովհետեւ մենք մեր երկիրը դուրս ենք բերել թակարդից։ Այն թակարդից, որի մեջ մենք մտել ենք Ղարաբաղի շարժումով եւ որի մեջ պատերազմի եռագլուխ կուսակցությունները եւ նրանց սատելիտները մեզ անընդհատ մտցրել են ու պահել են փակուղում։ Ու ամեն ինչը բացարձակապես բացատրել են դրանով։ Եւ մենք մեր երկիրը դուրս ենք բերել փակուղում, սրա համար խիզախություն է պետք։ Սրա համար խիզախություն է պետք եւ մենք այդ խիզախությունը ցուցաբերել ենք։ Պարոն Խաչատրյանը ասում է, պատերազմը ավարտվում է եւ պատերազմի պատճառը հանգուցալուծվում է կամ չգիտեմ ինչ։ Տենց մի բառ է օգտագործում, բա այդ ենք ասում։ Պատերազմի պատճառը եղել է Ղարաբաղյան շարժումը։ Ղարաբաղյան շարժումը չկա, ուրեմն պատերազմ չկա։ Էս է ամբողջ խնդիրը։ Եվ մենք այո, գիտակցված գնացել ենք այդ ճանապարհով։ Հիմա էլ գիծ են տանում իմ պրո թուրքականության եւ իմ պրո ադրբեջանականության մասին։ Որովհետև այս մարդիկ ասում են, տեսեք ինչ են ասում, ասում են.